Ինչ են խորհրդանշում մինչև օրս պահպանված վիշապների արձանները կամ նրանց պատկերները գորգերի վրա։ Ինչ է դա։ Միայն հիշատակ համատեղ անցյալի, գուցե վիշապները պահպանել են ջրակունքները կամ ավելի կարևոր մի բան, ասենք կենատ ծառը, կյանքը, այսինքն շատ կարևոր դեր են ունեցել մեր նախնիների կյանքում։ Ասում են ինչ-որ ժամանակ մարդիկ ու վիշապները ապրել են միասին, թե ինչն է եղել նրանց բաժանման պատճառը, հայտնի չէ։ Հին քաղաքակրթությունների մշակույթներն ունեն իրենց բնորոշ նյութական եւ ոչ նյութական արժեքները։ Հայկական մշակույթի հսկայական գանձարանում իրենց առանձնատուկ տեղն են զբաղեցնում հազարամյակների միջով անցած ու մեզ հասած վիշապաքարերը։ Ըստ հնագետների վիշապաքարերը սրբավայրեր են, որոնք կառուցվել են ջրերի մոտ։ Սակայն դրանք ոչ միայն ջրային պաշտամունքի հետ են կապված, նրանք առնչություն ունեն նաև երկնքի եւ անդրաշխարհի, կրակի եւ կայծակի հետ։ Դրանք մեծ կոթողներ են 1.5-ից 5.5 մետր բարձրությամբ, հիմնականում եղել են ուղղահայաց կանգնեցված վիճակում, սակայն մեզ հանդիպել են նաև ընկած վիշապաքարեր, որոնք դժվար է ասել երկրաշարժի կամ քամու հետևանքով են եղել, թե մարդու կողմից են արված, որովհետև ուսումնասիրությունների ժամանակ հայտնաբերել ենք նաև վիշապաքարերի ծիսական թաղումներ։ Եթե վիշապաքարերը քարե կոթողներ էին, ապա ինչու էին մարդիկ դրանք թաղում։ Այն մարդիկ, ովքեր որ թաղել են վիշապաքարը, պատկերացում են ունեցել նրա մշակութային կարևորության, կրոնական կարևորության մասին եւ ըստ այդմ թաղել են նրան վերակենդանացնելու համար։ Վիշապաքարը թաղելը, աստվածությանը թաղելը նրան նոր կյանք տալու որոշակի միջոց է եւ այս մասին մենք գիտենք նաեւ տարբեր ժողովուրդների առասպելաբանությունից, հատկապես հնդեվրոպական ժողովուրդների։ Ակնհայտ է, որ ծիսական նշանակություն ունեցող վերջին վիշապաքարերը կանգնեցվել են Քրիստոսից առաջ 1000-ական թվականներին, որովհետև այդ ժամանակներից մեզ հասած վիշապաքարերի վրա հայտնաբերվել են երկաթի միջամտությամբ արված քերծվածքներ։ Ակնհայտ է նաև, որ ամեն կերպ փորձել են վերացնել վիշապի պաշտամունքը։ Վիշապներին ուսումնասիրելիս հնագետներն առանձնացրել են 4 հիմնական ասպեկտներ։ Նախ դիտարկում են, թե որտեղ են դրանք հանդիպում վիշապաքարերը։ Վանի հարավից մինչև ներկայիս Հայաստանի տարածք եւ մինչև Վրաստանի Ջավախքի լեռների հարավային մասը։ Դրանք կանգնեցվում են նախալեռնային եւ լեռնային գոտիներում, հնարավորինս բարձր տեղերում, ջրերի, աղբյուրների ու նաեւ ճահիճների մոտ։ Վիշապների հետազոտման հաջորդ ասպեկտը ժամանակն է։ Այս մշակույթը սկիզբ է առնում մեզնից մոտ 6000 տարի առաջ։ Իր ծաղկման բուրըն ժամանակաշրջանն ապրում է Քրիստոսից առաջ 3-ից 2-րդ հազարամյակների ընթացքում եւ իր մարումը սկսում է Քրիստոսից առաջ առաջին հազարամյակում։ Երրորդ ասպեկտը նշանակությունն է։ Եղել է վաղագույն կրոնական համակարգ կամ դրա մի մասը։ Փաստ է, որ վիշապաքարերը եղել են ուխտատեղի, որովհետև նրա շրջակայքից գտել են Հայաստան լեռնաշխարհի տարբեր կողմերից բերված խեցեղենի եւ վանակատի բեկորներ։ Մյուս կարևոր հանգամանքը վիշապաքարի նյութն է։ Ուշագրավ է, որ վիշապաքարերը ունեն կոնկրետ չափանիշներ։ Ձևի, քանդակի, քարի նյութի, դրանց հղկման, մշակման եղանակի, ինչը վկայում է, որ քանդակները ստեղծողները մարդիկ են, որ ունեն նույն մտածողությունը, այլ կերպ ասած, այս կոթողները ինքնություն ստեղծող միավորներ են եւ կոնկրետ ինքնությունից ծնված արժեքներ։ Որն է հայկական վիշապաքարի արժեքը։ Ինչի մասին էին այդ կոթողները։ Վիշապաքարերը կարելի է դիտարկել երկու տեսանկյունից, մեկը հայկական լեռնաշխարհի համատեքստում, մյուսը համամարտկային տեսանկյունից։ Լոկալ տեղային նշանակությունը այն է, որ վիշապաքարերը լինելով որոշակի կանգուն քարեր, արձաններ բնորոշ են միայն հայկական լեռնաշխարհի համար։ Այս տեսանկյունից նրանք մոտենում են խաչքարերին։
Ինչ վերաբերում է միջազգային համամարտկային նշանակությանը, մի քանի ասպեկտ կարելի է այստեղ առանձնացնել, դրանցից առաջինը այդ հուշարձանների բարձր լեռնային լինելն է։ Վիշապաքարերը հանդիպում են մինչև ծովի մակերևույթից 3200 մետր բարձրության վրա, ինչը բացառիկ է այդ հնության հուշարձանների համար։ Այսօր արդեն վիշապաքարերի ուսումնասիրությունը դարձել է բազմաթիվ գիտակարգերի ուսումնասիրության առարկա։ Դրանով զբաղվում են եւ պատմաբանները, եւ լեզվաբանները, եւ հնագետները, եւ մշակութաբանները։